Արմեն Սիմոնյան, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, Ազգային ժողովի նախագահ, Դավիթ Խուդաթյան, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար և Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ։ ՏՊՑ մեր ծառայողները, ում անունները գաղտնի են, չենք կարող ասել։ Շարունակենք։ Լիլիթ Մակունցը, ով դիվանագիտական գործունեությունից հետո վերադարձել է մեր քաղաքական կյանք։ Հայկ Կոնջորյան, և վարչապետի գլխավոր Հայկ Կոնջորյան, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, ՀՊ խորհրդարանական խմբակցության ղեկավար, Սուրեն Պապիկյան, պաշտպանության նախարար, ՀՊ վարչության անդամ, էլի ՀՊЦ հարգելի աշխատող, ում անունը գաղտնի է, չենք կարող ասել, Արադ Միրզեն վաղ չի, ով միացել է տարածաշրջան ավելի լայն այցից, այցերի շարքից հետո Հայաստանի Հանրապետություն, Վահագն Ալեքսանյան, ԿՊ վարչության անդամ, Ազգային ժողովի պատգամավոր, Արուսյակ Ջուլհակյան, ԿՊ վարչության անդամ և Ազգային ժողովի պատգամավոր, Հասմիկ Հակոբյան, ԿՊ վարչության անդամ, Ազգային ժողովի պատգամավոր, Սերգեյ Մովսիսյան, Արագածոտնի մարզպետ, Արաքսիա Վարդանյան, ԿՊ վերահսկող հանձնաժողովի անդամ, Սիսակ Գաբրիելյան, Ազգային ժողովի պատգամավոր և կրթության, գիտության և մյուս հարցերի հանձնաժողովի նախագահ, Միլադա Հովհաննիսյան, Արագածոտնի մարզպետի տեղակալ, Անահիտ Ավանեսյան, ում ծննդյան օրն է այսօր, Անահիտ Ավանեսյանի ծնունդը շնորհավոր։ Կարծում եմ շատ լավ հետաքրքիր ձև է ծննդյան օր նշելու, գործընկերների հետ, ժողովրդի հետ։